Ողնախարաշնորհ ակալուսին ազատությունն ռադիոկանալի եւ ազատություն TV-ի հրավերն ընդունելու եւ մեզ հյուրընկալվելու համար կառավարության տարբեր անդամներ ձեր ղեկավարի գլխավորությամբ ողն նախարար Մաքսային միությանը միանալու նախագահի հայտարարությունից մի քանի օր առաջ էլ ասում էին, թե տնտեսական շահավետության առումով Մաքսային միությունը մեզ օգուտ չի բերի։ Զուտ սահմանների բացակայության խնդիրներ դրվում նախ եւ առաջ։ Ինչ փոխվեց ողն նախարար։ Կարող եմ ասել, որ ես ինքս չեմ ասել նման բան, որովհետև Մաքսային միությունը արդյոք տալիս է տնտեսական որևէ օգուտ, եթե առանձին դեսնենք, ապա ակնհայտ է, որ տալիս է։ Իսկ եթե համեմատության մեջ ենք նայում, որովհետև մենք երկընտրանք ունեինք, դա Եվրամիության հետ խորը եւ համապարփակ առթի մասին համաձայնագիրներ, որը մենք ստորագրելով մեծ շահեր կունենայինք, դրա համար պետք է նայել թերևս այդ երկընտրանքի մեջ։ Անշուշտ, անշուշտ։ Ամենալավ բանը իհարկե կլիներ Հայաստանի Հանրապետության համար փոքր շուկա ունենալով, ես համար ամենալավ այնա, որ բոլոր սահմանները հնարավորինչափ բաց լինեն։ Խոսքը վերաբերվում է եւ Ռուսաստանին, եւ Եվրոպային, եւ Թուրքիային, այդ իդեալական տարբերակն է։ Պրակտիկորեն Հայաստանի Հանրապետությունը ազատ առևտրի, ուրեմն պայմանագրի բանակցություններ սկսելով Եվրոպայի հետ, նպատակ ուներ սահմանները ավելի բացել։ Եվ հիմնական նպատակադրումը հետևյալն էր, որ մաքսատուրքերի իջեցումը Հայաստանի Հանրապետության համար այլ մնացած հավասար պայմաններում պետք է լինի լավ։ Ինչի՞, շատ հասարակ պարզ պատճառով, որպեսզի ապրանքները լինեն ավելի էժան Հայաստանի Հանրապետություն գան, դասպարողների համար լավ մի կողմից, մյուս կողմից նաև արտադրողների համար, որոնք օգտագործում են տարբեր տեսակի ուրեմն հումք և նյութեր իրենց արտադրության համար։ Սա նշանակում է հետևյալը. բացում ենք շուկաները, բաց ունենք ուրեմն Եվրոպայի հետ եւ բաց ունենք Ռուսաստանի եւ Մաքսային միության այլ անդամների հետ։ Եթե իրավիճակը իսկապես այդպես լիներ, ապա կարծում եմ, որ դա կլներ փայլուն լուծում Հայաստանի Հանրապետության համար։ Ցավոք սրտի իրավիճակը այդպես չի։ Մենք երկար ժամանակ Ռուսաստանի Մաքսային միության հետ բանակցում էինք հետևյալը նաեւ։ Արդյոք ռեսուրսների տեսանկյունից, որտեղ շատ ռեսուրսներ Հայաստանի Հանրապետությունը ներմուծում է Ռուսաստանից։ Արդյոք ռեսուրսների տեսանկյունից, կոնկրետ ասեմ, հա, գազ, նավթամթերք, ադամանդ, այլ քունք նյութեր, որոնց ծավալները գնահատելով կարող եմ ասել, այսօրվա միջակով մոտ 600-700 միլիոն դոլարի մասին է խոսակցություն է գնում, ընդհանուր առմամբ, հենց հանգամանքային, ասենք թե միայն Ռուսաստանի մասին է խոսակցություն է գնում։ Այդ պայմաններում արդյոք հնարավոր կլինի, որպեսզի մենք այդ գները, որոնք որ այսօրվա վիճակով գործում են, ոչ թե նվազեցնենք, այլ գոնե պահենք նույն մակարդակի վրա։ Պարզվեց, որ ոչ, դա հնարավոր չի։ Դա հնարավոր չի եւ դա հնարավոր է միայն Եվրամիության հետ ասոցացման համաձայնագիր կնքելու դեպքում։ Խոսքը, տեսեք, դրա համար եմ առանձնացնում։ Այսինքն, եթե նույնիսկ չկնքենք Եվրոմիության հետ ասոցիացիան պայմանագիր, բայց չմտնենք Մաքսային միություն, արդյոք հնարավոր է ռեսուրսների գինը պահել նույնը։ Պարզվեց, հնարավոր չէ։ Պարզվեց, որ հնարավոր չի։ Եթե Մաքսային միություն ենք մտնում, ռեսուրսների գինը չի թանգանում Հայաստանի Հանրապետության համար։ Այն ժամանակ կար այդ խնդիրը, այ հիմա վերադառնանք Մաքսային սահմանի խնդրին, որ քանի որ չկա Մաքսային սահման, ու ասենք, առաջի հերթին Ռուսաստանը ասում էր, որ քանի որ չկա Մաքսային սահման, ապա մենք չենք կարող ձեզ հետ ունենալ Մաքսային միություն, եւ քանի որ չեն կարողանալ Մաքսային միություն ունենալ, ապա այդ ռեսուրսային խնդիրը մեր առջեւ մի դրեք։ Մենք բացառությունները, որոնք որ ԱՊՀ երկրների առևտրի միջև կան, այսօրվա վիճակով հետեւյալն է գործում։ Բոլոր ապրանքների գծով մենք ունենք զրոյական դուրիքաչափեր ԱՊՀ երկրների ներառյալ Մաքսային միության երկրների հետ։ Սակայն արտահանման վրա Ռուսաստանը, Ղազախստանը, Բելարուսան այդքան ռեսուրս չունի, որ նրա մասին խոսենք, այո։ Այդ ուրեմն արտահանումները հարկվում են։ Գազը հարկվում է 30%-ով, նավթամթերքները 20%-ով, ադամանդները 7%-ով, պլաստիկ եւ այլ, ասենք թե արտադրանքները էլի 10-15%-ով, այսինքն բոլոր արտահանումները հարկվում են։ Եվ այդ բացառությունները Ռուսաստանը չի անում։ Հիմա ամբողջ կյանքում Հայաստանը, երբ Ռուսաստանի հետ Մաքսային միության մեջ լինի, ո՞ն նախարար, գազի գինել չի ցանկանալու։ Դասեք ասեմ ձեզ, ուրեմն ես չեմ կարող կանխատեսեմ, թե ինչ կարող է լինի օրինակի համար 5 տարի հետո։ Եթե Ռուսաստանը գնահատեն, որ բարձրացրեց բոլորի վրա այդ թունը, Հայաստանի վրա, որը Մաքսային միության անդամ լինելով հանդերձ,
ունեցավ ավելի բարձր գազի սակագներ, ապա այդ կնշանակի, որ մնացած բոլոր ապրանքներով մենք միասին ազատ առևտրի մեջ կմնենք Եվրոպայի մեջ եւ ասենք թե Ռուսաստանի հետ։ Բայց հիմա մեր շահը ո՞րն է, պարոն ախր։ Ասեմ ձեզ։ Ուրեմն առաջիկա 5 տարիների նման բան չի սպասվում։ Դա հստակ ասենք թե հայտարարված է, թե ինչ մի բան լինի, չգիտեմ, հեղափոխություններ եւ այլն, առաջի 5 տարիների ընթացքում դա չի սպասվում։ Ուրեմն եթե եվրոպական գներ կիրառվեցին Հայաստանի Հանրապետության նկատմամբ, կամ նույնիսկ ուկրաինական ասենք թե գներ, ոչ մաքսային միության սահմանների գների մասին ախոսակցությունը գնում, ապա մոտավորապես Հայաստանի կորուստը դրանից 400-ից 500 միլիոն դոլարա։ Հիմա, երբ որ եվրոպացիների հետ ենք մենք հիմա նայում, ոչ միայն եվրոպացիների, ընդհանուր աշխարհի հետ նայում երկիրը, եւ ասենք ինչ կկատարվի Հայաստանի Հանրապետությունում, երբ որ մաքսատուրքերը ավելացնենք, հələ որ խոսենք 100%-անոց հասցնենք մաքսային միության ուրեմներին, մոտորապես գնահատականները 270 միլիոն դոլարա, դա մաքսիմում ավելացումն է։ Ընդհանուր ավելացումը կլինի 270. 400-ը 270-ից առանց թվաբանություն անելու մեծ է։ Արդյոք քննարկվել է, պարոն նախարար, այսպիսի մի սցենար, որ Եվրամիության հետ իր ապագան պատկերացնող Վրաստանը, իբրև տարանցիկ տարածք, կարող է բարձրացնել մաքսերը Հայաստան մտնող ապրանքների դեպքում։ Տարանցիկ ապրանքների վրա մաքս չի կիրառվում։ Եթե ապրանքը ծագել է Ռուսաստանում եւ պետք է ներմուծվի Հայաստանի Հանրապետությունում, մաքսը կարող է գանձել միայն Հայաստանի Հանրապետությունում։ Միայն Հայաստանը։ Իսկ գազ ունենք, չէ՞։ Տարածքով տեղափոխվում։ Նույնը գազին ավերաբերվում, եթե խոսքը վերաբերվում է, որ Վրաստանը ասի, որ ես ճանապարհածախս ենք ասենք անում դնենք, հա, ճանապարհածախսը թանգացնում եմ ձեր վրա, որովհետև դուք մաքսային միություն եք մտել, դու գիտեք ինչ ասենք, այդպես, եթե որովհետև բառից հետո եմ ասում, այդ մոտրակուս պատերազմ հայտարարելու նման բան է, եթե որովհետև բառը կիրառվեց, այսինքն, այ դուք մաքսային միություն մտեք, ես ասեմ ձեզ ինչ է այդ նշանակը, այդ նշանակումը պատերազմ մաքսային միությանն է նույնիսկ, ոչ թե մեզ։ Որտեվ է նշանակում, ենթադրենք Հայաստանի համար շատ-շատ վատ ալինելու, հա, բայց է նշանակում, որ Ռուսաստանին ասում է, որ գիտես ինչ Ռուսաստան ասենք, թե ես թույլ չեմ տալիս, որ իմ սահմանի վրայով դու որևէ ապրանք անցկացնես, ակնհայտ է, չէ՞, դրա հետևանքները։ Այսինքն ես համարում եմ դա անհավանական սցենար։ Ներքին ինչ որ բաներ, ասենք վարտություններ, բարթացումներ ստեղծել եւ այլն, եւ այդ միշտ ասենք թե հնարավոր տարբերակներ են։ Բայց էլի ես հիմա այս ռոպեին ասենք թե բայց չեմ տեսնում դրա հավանականությունը։ Իրականում չեմ տեսնում նման հավանականություն։ Լավ, անդրադառնանք մաքսային միությանը միանալուց հետո Ղարաբաղի կարգավիճակին, պարոն նախարար։ Հնարավոր է, որ Լեռնային Ղարաբաղը այսպես Հայաստանի ընդհանուր տարածք համարվի մաքսային միության համար, թե ինչպես Եվրոպայի դեպքում է, օրինակ մաքսակետի խոսքում էր դրա մասին, մի երկեք, որ մաքսակետ դնելու հնարավորության մասին էին խոսում եւ դա հենց շահավետ չէր համարվում Եվրամիության հետ ասոցացման այդ համաձայնագրի, հա, բանակցությունների ընթացքում։ Դրանից հրաժարվելուց հետո քաղաքական հայտարարություններ եղան, մասնավորապես իշխանական ուժերից, որ ահա այդ մաքսակետը, քանի որ կա, դրա համար պետք չի միանալ ասոցացման համաձայնագրին։ Բայց ուզում եմ հիշեցնել, նա մի անգամ էլ ասում ես, որ մի բայց մենք ազատ ուրեմն առևտրի համաձայնագրի շրջանակներում մաքսակետի խնդիր չունենք, այսինքն մենք մաքսային միության չենք միանում, մոտավորապես որ հասկանալի լինի ասենք թե խնդիրը, ոչ ասոցիացիոն պայմանագրի մեջ, ոչ մեր համապարփակ խորը ուրեմն ազատ առևտրի համաձայնագրի մեջ նման կետ չի եղել։ Այսինքն Հայաստանի տարածք է համարվելու Ղարաբաղը։ Ես չասեցի նման բան, ես ասացի, որ կետ մաքսատուր կետի վերաբերյալ չի եղել, բայց կարող եմ մի բան ես չգիտեմ իհարկե։ Լավ, Ղարաբաղի հետ մեր առևտուրը կամ չգիտեմ մնացած հարաբերությունները ինչպես է լինել։ Հետևյալ ձևով, հա, անդրադառնանք այդ խնդրին։ Այսօր կա ինչ-որ մի հատ իրավիճակ, մենք ունենք ազատ առևտրի պայմանագիր ԱՊՀ երկրների հետ, հա, որ չշեղվենք մեր թեմայից։ Ազատ առևտրի պայմանագրի շրջանակներում ո՞նց աշխատել, այն շարունակելու աշխատել։ Հիմա եվրոպացիների հետ, մենք եվրոպացիների հետ ունենք այսպես կոչված լավագույն, ուրեմն preference, ո՞նց է հայերեն, տեսեք, ասենք թե արտոնյալ պայմաններ, արտոնյալ պայմաններով առևտրի համաձայնագիր։ Մենք Եվրոպայի հետ ունենք բազմաթիվ այլ հարևանության ստորագրած պայմանագրեր եւ այլն, հա, որով աշխատում ենք։ Ուրեմն այդ տեսանկյունից որևէ բան չի փոխվել։ Որևէ բան ո՞նց եղել է, մենք շարունակելու ենք։ Այո, այդ դա ասենք թե միանշանակա։
Մաքսայմիության պայմաններում էլ որևէ ուրեմն բանի փոփոխության վերաբերյալ խոսակցություն չկա։ Մեր հանքարդյունաբերությունից, այսպես հա, կուտակվող հարկերը բավականին շատ են։ Այո։ Հրաժարվելով խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտուց, արդյոք չեն կորցնում մի մեծ հնարավորություն, որտեղ կարող ենք մաքսերից ազատվել, որտեղ Եվրոպան այդպիսի հնարավորություն տալու էր մեզ այնուամենայնիվ ինչ որ ժամանակ հետո։ Շարունակելով կամ ներմուծումը, ներմուծվող եվրոպական ապրանքների վրա ավելի բարձր մաքսատուր կսահմանվի, եթե մտնենք մաքսային միություն։ Իսկ մեր ներմուծումը հայտնի առավելապես Եվրոպայից ու երրորդ երկրներից է գալիս, պարոն նախարար։ Այս դեպքում տեղի կունենա գնաճ, ինչն էլ կհանգեցնի բնակչության եկավուտների նվազման դրանից բխող սոցիալական հետևանքներով։ Հիմա ուզում եմ հարցնել, կառավարությունը պատրաստ է համահունջ աշխատավարձ և թոշակ տալ մարդկանց։ Տիկ հարցը այդպես բազմա արդակ է։ Ինձ ասում եք, որ ես ավելի այդպես ման ասեմ, ոնց որ ասում եմ, մարդկային լեզվով, բայց հարցը ինքը շատ բարդ հարց էր, ասեմ ինչի համար։ Որովհետև եթե կարելի է, ես մասնատեմ իրան։ Մասնատեք, իհարկե, խնդրեմ։ Հարցը առաջինը հասկանում եմ հետևյալը. արդյոք մեր հանքարդյունաբերության ոլորտի արտադրանքը հիմա ավելի մեծ խնդիրներ կունենա եվրոպական շուկաները մտնելու, պատասխանը ոչ է։ Բացառություն կազմում ալյումինիա, որը Հայաստանի Հանրապետության հանքարդյունաբերության հետ որևէ կապ չունի, եւ մենք ալյումինի գծով, այո, կարող ենք նման խնդիր ունենանք, բայց մնացած ապրանքների գծով մենք այդ խնդիրը չունենք։ Հա։ Չէ, բայց եթե օրինակ մտնեինք ասոցիացիա, այսինքն ստորագրեինք ասոցիացիա համաձայնագիր, մաքսերից չէինք ազատվի եւ եկամուտները ավելի շատ չէին լինի։ Այդ ապրանքների վրա ոչ։ Հա, դրանց վրա չէր ազդել։ Այո։ Հա, պայմանավորված ասեմ դες ինչ էր։ Մեր հիմնական ուրեմն առավելությունները լինելու էին տեքստիլում։ Ասեմ դες, դու կարող ես նայել, ասենք, թե ուրեմն աշխատանքը, որը արված էր այդ բնագավառում, այ տնտեսական, ասենք, թե գնահատականները, ուրեմն 80%-ը արտահանման ավելացման պետք է լիներ տեքստիլի բնագավառում։ Եվ խնդիրը այն է, որ հենց տեքստիլն է շատ ուժեղ պաշտպանված այսօր, նույնիսկ մեր բարենպաստ ռեժիմի պայմաններում տեքստիլը շարունակում է ուժեղ պաշտպանված ունել Եվրոպայում։ Հա, այդ է հիմնական, ուրեմն, ապրանքախումբը, որով պետք է Հայաստանի Հանրապետության արտահանումը Եվրոպա ավելանար, առաջիկա երկե տարիներին միջև Հայաստանի Հանրապետության արդյունաբերությունը եւ այլ ուրեմն ոլորտները։ Հանքարդյունաբերությունը ինչի՞ չենք բանա։ Ուրեմն հանքարդյունաբերության գնահատականները 0.7% ավելացման մասին ախոսակցություն, այսինքն ասենք, չկա որևէ առավելություն ասոցիացիան ազատ առևտրի պայմանագիրը ստորագրելու հետո հանքարդյունաբերության ոլորտի համար։ Այդ մասնագիտական ուրեմն հրապարակումը կա, դու կարող եք ծանոթանալ, դրված է ուրեմն Եվրոհամայնքի ուրեմն բանում, հա, կայքում, ազատ փաստաթուղթ է, մեջը առանձին հանքարդյունաբերությունը նշված է եւ նաեւ նրա ազդեցությունն է նշված։ Հա, հիմա ներմուծումը։ Ասեմ դες, որ նույնը մաքսային միության տեսանկյունից։ Իսկ ներմուծումը հիմա Եվրոպայից եւ երկրորդ երկրներից։ Հիմա դանկ է այն ներմուծումը։ Միանշանակ հարցը, այո, միանշանակ ճիշտ եք։ Ամենամեծ վտանգը եւ ամենամեծ ռիսկը, որը որ Հայաստանի Հանրապետությունը ունենալու է մտնելով մաքսային միություն եւ բարձրացնելով իր ընդհանուր մաքսային դուրքերը, դրանք դների աճն են Հայաստանի Հանրապետությունը, որը երբևիցե լավ բան չի։ Իսկ ինչպես եք զսպելու։ Ես ներսում եմ, բայց ես երկու լսեք դրամատում, երբ որ առանձնացված քննարկում ենք, ստացվում է, որ ինչ հիմարություն եք անում, այսինքն, հա։ Բայց իրականում տենց չի։ Ինչի տենց չի, որովհետև հենց սկզբից ասացի, որ եթե մաքսային միություն չմտնեի, հա, եւ ազատ առևտրի համաձայնագիրը ստորագրեի, այսօրվա եղած մեր տեղեկատվությամբ եւ հասկանալով քաղաքականությունների, հա, առևտրի քաղաքականությունները մեր հիմնական գործընկերների, ապա ես կունենայի դների աճ ավելի շատ, քան ունենամ հիմա։ Շատ հասարակ պաշտպանող, որովհետեւ այդ ռեսուրսների գները նույն գներն են։ Թե ադամի բանի վրա կավելանա գինը, թե գազի վրա գինը կավելանա, ընդհանուր տնտեսության տեսանկյունից, հա, իհարկե տարբեր բաներ ունեն իրանք, բայց հիմնական խնդիրը հետևյալն է. Եթե ձեր ընդհանուր ներմուծման տեսանկյունից դուք գնահատում եք, որն է ձեզ համար ավելի ձեռնտու, որ դեպքում գները ավելի քիչ կաճեն։ Բայց դուք ասում եք, որ գները ավելի քիչ կաճեն Հայաստանի Հանրապետությունում, եթե մտնենք մաքսային միություն։
Բայց դուք ասում եք, որ երաշխիք չեք տալիս 5 տարի հետո գազի գինը ինչքան կավելացնի Ռուսաստանը։ Բայց Աստիկ ջան, 5 տարի հետո, եթե Հայաստանի Հանրապետությունը մատնուեց, ասացի, մաքսային հենց ամենասկզբից ասացի դա։ Այո։ Միակ դեպքը, որ կարող է լինի, երբ որ գները ավելանան, ասենք թե գազի, հա, եւ մնացած ռեսուրսների, այսինքն Ռուսաստանը նույն ռեժիմները կիրառի Հայաստանի նկատմամբ, մաքսային միության մեջ եւ այլոց նկատմամբ, ապա մենք մնացած գների տեսանկյունից, եվրոպական գների տեսանկյունից կունենանք ավելի ուրեմն ցածր, ասենք թե տարիֆային համակարգ, շատ հասարակ պատճառով, այդ Ռուսաստանը դա կանի միայն այն դեպքում, երբ մաքսային միությունը քիչ է կգնա ազատ առևտրի եվրոպացիների հետ։ Այլ սցենար ես չեմ տեսնում։ Դու կարող ես, ես խալվում եմ, բայց ես ինքս չեմ տեսնում այդ սցենար։ Որտեղ Ռուսաստանի համար այսօրվա վիճակով, եթե եվրոպացիների վրա ինքը սկսեց գազը ընտրացնում, հա, իջացնել, ամբողջ հարցը ի՞նչ է կատարվում։ Ոչ թե խնդիրը այն է, թե Հայաստանի Հանրապետությունում գազը ինչ կարժենա առանձնացված։ Ամենակարևոր հարցը այն է, թե Հայաստանի Հանրապետությունում գազը ինչ կարժենա համեմատած մնացած երկրների հետ։ Այլ ձևով հնարավոր չի գնահատել։ Դրա համար ասում, եթե Հայաստանի Հանրապետության վրա մեկ էլ պարզի, որ Ռուսաստանը ասում է, գիտեք ինչ ասենք, թե ժողովուրդ, ուրեմն սենց։ Ռեսուրսների գները բոլոր ամեն ինչը ասենք, թե հիմա հավասարացնում ենք, էլ որևէ բան չկա, հա, ու դրանից հետո էլ որևէ քայլ չի անում, պետք է հասկանանք, հա, որովհետև Ռուսաստանը փող է աշխատում դրանից, այդ 30%-ը Ռուսաստանի հիմնական բյուջեն է, 12,000 դոլարանոց մեկ շնչին ընկնող ուրեմն եկամտի պայմաններում 40%-ը դրանք են։ Եթե Ռուսաստանը դրանից հրաժարվելու է ինչ-որ պահի, ապա հրաժարվում է միայն այն դեպքում, երբ որ կարողանա այլ ձևով ազատ առևտուր անի այլ երկրների հետ։ Հակառակը անհասկանալի է։ Լավ, հիմա ավտոմեքենաների հարցը քննարկենք, բան արդենք ավտոմեքենաները։ Հայաստանի մեր գործընկերները, Ազատություն ռադիոկանի մեր գործընկերների մասն է խոսքը, հայտնում են, որ մաքսատուրքի ավելացման լուրը խուճապ էր առաջացրել Ղազախստանում, եւ մարդիկ աննորմալ թվերով սկսել էին արտասահմանյան արտադրության մեքենաներ գնել։ Հիմա մեզ մոտ թանկ հաճույք չի դառնալու մաքսային միության տարածքում չարտադրված մեքենան։ Ճիշտ ասած, չգիտեմ Ղազախստանում ինչ ռեժիմ էր գործում մինչև մաքսային միության իրենց անդամակցելը։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում, եթե մենք գնանք 10%-անոց մաքսատուրքի վրա, կավելանա եւս 10%, կդառնա 20%։ Գումարածան ավելացած արժեքի արկը սահմանի վրա, մի խոսքով, դայալնելու 10%-անոց ավելացման մասին խոսակցությունը գնում, բայց որը 10%-ից ավելի շատ կլինի տվյալ դեպքում։ Այնուհանդերձ մենք պատրաստվում ենք բանակցել, ասացի արդեն, բոլոր զգայուն ապրանքների գծով։ Դրանց մեջ մտնում են մեքենաները, այո։ Իսկ էլ ի՞նչն է մտնում, բանը։ Ասեմ ձեզ, խոզի միս, հավի միս, շաքար, որը Եվրոպայից են գալիս։ Այո, պլաստիկ ապրանքներ, այո, այո, այո։ Դեղամիջոցներ, բոլորը մտնում են մեր հիմնարար, ասենք, ապրանքների մեջ, զգայուն ապրանքների մեջ, որոնցով մենք բանակցելու ենք։ Ես ինչքան եմ բանակցելու, այս մոմենտին չեմ կարող դա ասեմ։ Ես չեմ համարում, որ մենք կարող ենք ստանալ 100%-անոց արդյունք, դա բացառվում է, հնարավոր չէ նման, որովհետև դա կնշանակի, որ մենք մաքսային միության ասում ենք, որ մենք մտնում ենք, բայց նաև չենք մտնում, աստված տա իհարկե, բայց այնուհանդերձ բանակցությունների մեջ կան նաև շատ լուրջ էլեմենտներ, որոնք որ Հայաստանի Հանրապետությունը կարող է ներկայացնել մաքսային միությանը, որ դա այնպես չի, որ Հայաստանը միայն ասենք թե հա ինքը պետք է շահի, մնացածը չշահեն։ Այսօր հենց մաքսային միությունում գործում են այդ բացառությունները, նույն Ղազախստանը ունի բացառությունները, Բելարուսիան ունի բացառություն, նույն Ռուսաստանը ունի ուրեմն բացառություններ, ասենք Սոչիի օրինակ շինարարությունը բացառություն է, այո, ներմուծվող որը, այո, դրա համար ընդհանուր առմամբ դա հասկանալի ուրեմն գործընթաց է, բայց ինքը ժամանակ է պահանջում եւ ուժեր է պահանջում, որպեսզի մենք կարողանանք ուրեմն Պարոն նախարար, բայց այնուամենայնիվ ավելի մեծ երկրներն են մեզ թելադրելու, ինչ ուտել, ինչ հագնել, ինչ վարել, ուզում եմ ինչ առնել, հավասար պայմաններում չենք լինելու Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի հետ, ինչի մասին օրինակ իշխանություններ խոսում նույն Եվրոպայի դեպքում, ասում էինք, չէ՞, եվրոպական շուկայում փոքր Հայաստանը կորելու է։ Հիմա ուզում եմ հարցնել, ի՞նչ տարբերություն եվրոպական թե այդ շուկան։ Այսինքն ի՞նչ տարբերություն ով թելադրի։ Այո։ Որովհետև մերոնք ասում էին, չէ՞, նույն ասոցիացիան համաձայնագրի դեպքում, որ կորելու է փոքր Հայաստան այդ եվրոպական մեծ շուկայում։
Ճիշտ ասած, ասենք, ինքը լավ չեմ կարողանում, ասենք, հարցը ընկալեմ։ Եթե խոսքը վերաբերվում է նրան, որ եւ Եվրոպայում, եւ Մաքսային միությունում որոշումներ ընդունելու պահին, այսինքն օրինակ, եթե որևէ մի ապրանքի վերաբերյալ որոշում են ընդունում։ Այո, դրա մասին է խոսքը։ Ո՞վ է այդ որոշումը ընդունելու, ապա ցանկ տարբեր բաներ են արկել։ Տվյալ դեպքում մենք տարբեր ռեժիմների մասին ենք խոսում։ Մաքսային միությունում ուրեմն ընդհանուր կարգը, որը որ մենք էլի խումբ ունենք, որը որ պետք է զբաղվի դրանով եւ հասկանանք։ Ասեմ ձեզ, ուրեմն մաքսատուրքերի փոփոխություն չի կարող լինել, երկրների համանենապես այսօրվա կառնակարգն է։ Առանց երկրների համաձայնության ես պետք է 3 երկիրներ պետք է համաձայն լինեն։ Հա? Հիմա 4-րդ երկիրը ավելացավ, 4 երկիրն է պետք է համաձայն լինի։ Եթե որևէ երկիրին համաձայն չի, եթե որևէ համաձայն չի մաքսային ուրեմն ընդունվում որոշում։ Այո, չի ընդունվում։ Այսինքն դա կոնսենսուսի վրա որոշումներ են ամբողջովին։ Հիմա ինչ վերաբերվում է ընդհանրապես տրված, որ մեծ երկիրը կարողանում է թելադրի ուրեմն շատ բաներ, ես ինչ ասեմ դրա վերաբերյալ։ Այո, դա այդպես է։ Եվ չեմ կարող ասել տարբերությունը որն է տվյալ դեպքում, ճիշտ ասած։ Ինձ միակ բանը, որ անհանգստացնում է այս պարագայում, այսինքն ինքնիշխանության տեսքով, որտեղ այդ ինքնիշխանության հետ կապված ոնց որ հարց է, հա, չէ, ինչքան ես եմ հասկանում։ Ինձ չի անհանգստացնում է, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխանությունն է կորցնում, շատ հասարակ պարզ պատճառով, որովհետև ցանկացած միջազգային պայմանագիր կնքելով Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխանությունն է կորցնում։ Ցանկացած միջազգային պայմանագիր, ցանկացած կոնվենցիայի միացումը, որովհետև ես համաձայնվում եմ միջազգային հարության։ Բայց այդ չէ, պարոն նախարար, մենք որոշումներ կայացնելու իրավունք ենք տալիս որոշակի։ Եթե ես կամ ինչ որևէ ուրեմն նույնպես եմ ասում, միջազգային պայմանագիր եմ վավերացնում, ապա միանշանակ որ միջազգային պայմանագրերը մեր բոլոր օրենքներից բարձր են, հա, եւ ես պարտավորություն եմ վերցնում միջազգային, եւ ես չեմ կարող ներքին որոշում ընդունեմ, այլ որոշում, քանստե համաձայնագրով սահմանվածը, հա։ Սա նույն համաձայնագիրն է տվյալ դեպքում տարիֆների վերաբերյալ։ Եկեք ավելի բան ենք, էլի իրականում մարդկային ենք։ Օրինակի համար, այսօր Հայաստանի Հանրապետությունում որևէ ապրանքի վրա հենց վերցնենք օրինակի համար խոզի միսը, հա, դրված է մի մաքսատուրք։ Մենք ավելացնում ենք, դարձնում ենք 5% մաքսատուրք, հետո չենք կարա փոխենք այդ 5% մաքսատուրքը։ Հիմա, երբ որ մենք միանում ենք առևտրի համաշխարհային կազմակերպության հետ, մենք պայմանավորվել ենք 15%-ից չենք կարող ավելացնել մաքսատուրքը։ Ընդհանրապես որևէ ապրանքի վրա չենք կարող 15%-ից ավելացնել, շատ ապրանքների համար պայմանավորվել ենք 0%։ Ինքնիշխանության կորուստա թե ոչ։ Դուք սա դիտահարտեք։ Սա նույն թվերի մասին, չէ, բայց սա ինքնին կարծիքով ոչ։ Որովհետև սա բազմակողմանի ինքնիշխանության կորուստա։ Այսինքն կողմերն են կորցնում ինքնիշխանությունը, նենց չի որ մենք կորցնում ենք ինքնիշխանությունը տվյալ դեպքում։ Ռուսաստանն էլ է կորցնում ինքնիշխանությունը։ Հարցը այն է, թե այդ կոմիտեներում օրինակի համար ով կհաղթի, ով ում շահը առաջ կգնա, հա։ Ում խոսքը վճռական։ Ում խոսքը կանցնի։ Դա առանց մաքսային միության էլ, Տիկ ջան, ուրեմն այդ լինելու է, հա։ Մաքսային միությունը դրա գործիքը չի։ Ռուսաստանի կարծիքով նկատի ունեմ։ Տվյալ դեպքում Ռուսաստանի, եվրոպացիների, ամերիկացիների բոլոր ուժեղ ուրեմն տերությունների մասին ախոսակցություն է գնում։ Հիմա թե այդ խոսքը կլինի ի շահ Հայաստանի Հանրապետության, թե ի վնաս Հայաստանի Հանրապետության, հա, տվյալ դեպքում իհարկե կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը անելիք ունի։ Ոչ չեմ կարծում ասենք, թե որ որոշիչ ուրեմն ձայն ունենալու։ Այսինքն այդ ընդհանուր համաշխարհային ուրեմն որոշումների տեսանկյունից մենք իհարկե կարող ենք ընդասենք որոշակի առումով ազդել, այդ շատ իմ կարծիքով, հա, տնտեսական ասենք, թե բնագավառում։ Հիմա եթե նորից վերադառնանք տարիֆային համակարգին, ապա տարիֆային համակարգի տեսանկյունից նորից կարող ենք գտնել Հայաստանի Հանրապետության համար տարիֆային համակարգերը կարևոր են, հենց այն վերջի ձեր հարցի հետ կա, վերջի չէ, նախավերջի հարցի հետ կապված։ Երբ որ մենք խոսում ենք, թե ընդհանուր Հայաստանի Հանրապետության գնային մակարդակի վրա, որ դեպքնա ավելի վատ ազդեցություն ունենում։ Բայց ասենք, ամենալավ ազդեցությունը այն է, որ մենք փաստորեն ունենանք լրիվ, ասենք, ազատ առևտուր Ռուսաստանի հետ եւ լրիվ ազատ առևտուր եվրոպացիների հետ։ Դա իմ կարծիքով, ասենք, ես ասում, բոլորը չեն կիսում, որովհետեւ շատերը մտածում են, որ Հայաստանը այդ գլոբալիզացիան ընդհանուր առմամբ այդքան էլ ճիշտ ուղություն չի, որ մեր տնտեսությունը այնուհանդերձ շատ ուրեմն արտադրողների պետքա
պրոտեկցիոնիզմով զբաղվի, պաշտպանի այդ տնտեսությունները։ Ես ոչ թե ասում եմ, որ նրանք հիմար են, սխալ են, չգիտեմ, հա, լրիվ։ Ես ասում եմ, որ ես այդ կարծիքին չեմ, ես կառավարությունը այդ կարծիքին չի եղել։ Բայց հիմա երկընտրանքի առաջ կանգնելով, եւ ես չեմ ասում, երկընտրանքա դա Եվրոպայի եւ Ռուսաստանի միջև։ Ես խոսում եմ պարիֆային քաղաքականության տեսանկյունից, միայն։ Որովհետեւ հաստատ երկընտրանք չի մնացած բոլոր բարեփոխումները, որոնք որ Հայաստանի Հանրապետությունը անում է։ Այդտեղ երկընտրանք չկա, մենք չենք պատրաստվում երկընտրանք անենք այդտեղ։ Բայց երբ որ խոսքը վերաբերվում է նրա վերաբերյալ, թե ես կորցնեմ այսքան, թե այսքան, ես չտեսնեմ, ասենք թե ծրա կողմնակիցն եմ, իհարկե ուզում եմ չկորցնեմ ընդհանրապես ոչինչ բան։ Պարոն նախարարի, ասեցիք հիմա աշխատավարձեր ու թոշակներ ավելացնելու եք։ Հետևյալ ուրեմն ձևով պատասխանեմ այդ հարցին։ Աշխատավարձների ավելացման խնդիրը քննարկվել է բազմաթիվ անգամ կառավարությունում, եւ ամեն ինչ իհարկե կախված է բյուջետային հնարավորություններից, բայց ոչ միայն բյուջետային հնարավորություններից։ Եթե մենք նայենք ընդհանուր, ասենք թե կառավարության ծրագրերը, ապա աշխատավարձի ընդհանուր քաղաքականությունը հետևյալն է լինելու, որպեսզի աշխատավարձները այն ոլորտներում, հիմնական դա պետական ոլորտն է, որ շարունակաբար հետ է մնացել մասնավոր հատվածից, մենք կարողանանք ուրեմն փուլային այդ խնդիրը լուծենք, այո, որպեսզի եւ հոսունության խնդիրը լուծենք, կոռուպցիայի խնդիրը լուծենք, մոտիվացիայի խնդիրը լուծենք, հա, ինքը իսկապես շատ կոմպլեքս ու բարդ խնդիր է եւ իրեն պետք է լուծել։ Հիմա ինչ վերաբերվում է ընդհանուր աշխատավարձի քաղաքականության, ապա բոլոր տեղերը մեր հիմնական ուրեմն քաղաքականությունը հետեւյալն է, որ արտադրողականության աճից ավել չնեն աշխատավարձների աճը, բայց դա վերաբերվում է ընդհանուր քաղաքականությանը եւ ոչ թե պետական աշխատավարձն է։ Պետական աշխատավարձները ավել են ընդնելու առաջիկա 3 տարիներին ընդհանուր քաղաքականություն են ալինելու, որ պետական հատվածի աշխատավարձների աճը ավելի շատ ալինելու, քան ընդհանուր երկրի արտադրողականության աճն ալինելու։ Եվ այս եղել է մինչև ուրեմն այս որոշումները ընդունելը։ Դրա եւ ինչի է եղել, որովհետեւ այնուհանդերձ այդ գնահատականները, որ մենք ունենք այդ ինֆլյացիոն ուրեմն վտանգները, ակնհայտորեն կային, եւ ամբողջ գնահատականների հիմքում, ասենք թե դրանք, իհարկե, ասենք մինչև 2% 3%-ային կետով սխալներ միշտ կարող են լինել, բայց դրանք հաշվարկված են հենց այնտեղ։ Իսկ քանի տոկոսի կհասնի դա այսօրվա համեմատությամբ ավելացումները աշխատավարձի։ Ուստի դա մենք մի քիչ ինձ բարդ հարց եք տալիս, որովհետև չէ, բարդ ինչի մասով, որովհետև ցանկացած պատասխանը տվյալ դեպքում սու ժամանակի մեջ պրոբլեմա ունենալու։ Ես ասացի հիմնական, ասենք թե տեղից որտեղից ենք շարժվելու։ Այսինքն երկու հիմնական գաղափարախոսություններ ա, դաժ նույնիսկ 3։ Մեկն է ընդհանուր աշխատավարձները արտադրողականությունից ավել պետքա չաճեն։ Այսինքն իրանք պետքա իրական աշխատավարձը պետքա ավելի բարձր լինի, քան ինֆլյացիան, բայց արտադրողականությունը պետքա առնվազն գոնե հավասար լինի, հա՞։ Դա ընդ ասենք ընդհանուր սկզբունքն է Հայաստանի Հանրապետության քաղաքականության։ Պետական աշխատավարձները պետք է ավելի արագ աճեն, եւ հիմնական նպատակը, որպեսզի նրանք ավելի մոտենան մասնավոր հատվածին, որպեսզի մենք ունենանք ուրեմն մրցունակ պետական հատված, որտեղ որ աշխատելը մարդիկ ուզում են աշխատավարձի նպատակով իմաստ ունենա, հա, եւ նաեւ պետական հատվածի մեջ կան ուրեմն էական ուրեմն անհամամասնություններ, հա, որոնք նույնպես լուծում են պահանջում։ Այսինքն այս 3 հիմնական ուրեմն սկզբունքների շուրջ աշխատավարձի քաղաքականությունն է կառուցվում։ Հիմա, եթե պատկերացնենք, հա, հիմա այն սցենարները, վատագույն սցենարները, ենթադրենք 15% ինֆլյացիա է լինում։ Պես բան մոտիկ չի լինելու այս ուրեմն քայլերից, բայց ենթադրենք, հա։ Ապա այս քաղաքականությունը կնշանակի հետևյալ աշխատավարձները 15% գումարած, հա, այս քաղաքականությունը նշանակում է 15 գումարած պետք է ընդհանուր աշխատավարձների ավելացումը լինի, 15 գումարը, հա, թե չէ եթե իմ ասեմ, որ լինելու է օրինակ 42.75%, հետո պարզվելու է, որ ոչ։ Լավ, ավելի ճիշտ է այդ ուրեմն շրջանակներում ու սկզբունքների շրջանակում նայել մենք։ Հիմա պարոն նախարար, ուզում եմ հարցնել, դառնալով մաքսային հիմնություն նորից, ռուբլին կարող է միասնական տարադրամ դառնալ։ Շատ վաղուց, ճիշտ ասած, ես մտածում էի, որ Հայաստանի Հանրապետությունում ճիշտ կլինի, որպեսզի մենք շրջանառության մեջ ունենանք ուրեմն մի քանի վալուտաներ։
դա շատ վաղուց ենք 20 տարի առաջ ելել նոր, սկսել ենք ուրեմն բարեփոխումները Հայաստանի Հանրապետության ուրեմն, հա։ Հիմա ես կարծում եմ, որ ինչ վերաբերվում է նրան, որ լինի ռուբլին, ոնց որ եվրոն է աշխատում, հա, եվրամիության մեջ։ Միասնական այդ բանը։ Ուրեմն ես չեմ կարող բացառեմ, որ նման բան որևէ պահին կարող է լինի։ Ես չեմ կարծում, որ դա կարող է լինի անպայման հենց ռուբլին, հա։ Այսօր համենայն դեպս կարող եմ բայց հետևյալը ասեմ։ Մաքսային միության շրջանակներում ուրեմն գործում են տարբեր վալյուտաներ, եւ ինքը մաքսային միությունը չի, որ բերում է դրան։ Նույնիսկ ընդհանուր տնտեսական տարածք, ինչպես ասենք, թե եվրոմիությունը չի բերում դրան։ Դրանից հետո էլ քայլեր կան, հա, այսինքն հիմա եվրոպական շատ երկրներ եվրոյով չեն աշխատում։ Չեն անցել, այո, օրինակ Չեխիա։ Այո, շատ երկրներ կան։ Հիմա ամբողջ հարցը հետևյալն է, թե Հայաստանի Հանրապետությունը, երբ որ որևէ երկրներ որոշեն միանան եւ եւս մի ուրեմն ընդհանրական վալյուտա ստեղծեն, այդ պարագայում ասենք, թե Հայաստանի Հանրապետությունը ինչ ուրեմն դիրքորոշում կունենա, երբ դա կլինի, ասենք ջան, ուղղակի չեմ կարող կանխատեսել, որովհետեւ ճանապարհը, ինչ նայենք Եվրոպային, ինչքան ճանապարհ է եկել, եթե նույնիսկ իսենք այդ ճանապարհը, ինքը ընդ ասենք իմ հորիզոնից դուրս է մնում կանխատեսումների։ Պարոն նախարար, այսպիսի մի հարց, մտնում ենք տնտեսական տարածք, որտեղ ստվերային տնտեսությունը բարձր է, կոռուպցիան է մեծ խնդիր, ըստ միջազգային կառույցների, պարոն նախարար, Հայաստանը եւս պայքարը չի կարողացել այսպես մաքսիմումի հասցնել ստվերային տնտեսության հետ։ Մեր օլիգարխները այս համակարգում իրենց ավելի լավ չեն զգալու։ Ուրեմն, եթե խոսքը վերաբերվում է մեծ ընկերությունների վերաբերյալ, որոնք ինչ որտեղ մոնոպոլ մոնոպոլ դիրք ունեցող մեծ ընկերությունների վերաբերյալ, ապա Ռուսաստանի, ասենք, մեծերը ավելի մեծ են։ Դրա համար ես ճիշտ ասած ասենք թե այդքան չէի կարողանա ասել, թե որ դեպքում է օլիգարխների համար լավ կամ վատ լինելու, հա։ Այսինքն եվրոպացիների մուտքը Հայաստանի Հանրապետություն ներդրումների տեսանկյունից, թե ռուսների մուտքը ուրեմն Հայաստանի Հանրապետություն, կարելի է գնահատել հետևյալով. եթե դու գործ ես ունենում ավելի մեծ օլիգարխների հետ, դու ավելի մեծ խնդիր ունես միշտ։ Եվրոպայում էլ կան օլիգարխներ։ Չէ, ես հենց Ռուսաստանը նկատի ունեմ։ Ինչ վերաբերում, չէ, Եվրոպայում էլ իհարկե կան օլիգարխներ։ Ոնց կարողա չէ լինել։ Առավել եւս կան հսկա ընկերություններ, եւ առավել եւս հենց այդ վատ բանին եմ գալիս։ Ես ինքս ասենք թե կողմնակից եմ մեծ ընկերությունների։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության մեծ ընկերությունները շատ-շատ կարևոր դեր կարող են խաղալ։ Իհարկե կորպորացված ընկերությունները շատ ավելի լավ են, եւ ասենք, հա, դրիվ բաց աշխատող ընկերությունները, բայց մեծ ընկերությունների ուրեմն դերը շատ մենք թերագնահատում ենք։ Օլիգարխիա թե ոչ օլիգարխիա, դա մի քիչ այնպես ման հարցեր են իմ համար միշտ մնացել, բաց հարցեր են մնացել, որովհետև շատ ցանկացած երկրում մեծ ընկերությունները այսպես թե այնպես քաղաքականության վրա ազդում են։ Ուրեմն կարող եք նայեք պատմությունները, չգիտեմ, թե ասիական երկրների պատմությունը նայենք, այնտեղ բրիվ, հա, այնպես հենց օլիգարխիաներն են դարել, ուրեմն բերել երկրներին դեմոկրատիաներին, հա։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության տվյալ դեպքում, ես կարծում եմ, որ Ռուսաստանը, Ղազախստանը, Բելարուսիան, այո, չեն գտնվում այն մակարդակի վրա, որ Հայաստանի Հանրապետությունը իր քաղաքականություններով ձգտում է։ Եվ ես միանգամից ասացի, այդ քաղաքականությունների տեսանկյունից Հայաստանը չի ուզում փոփոխություններ անել, հա։ Ուղղակի համեմատական ուրիշ ձևով կարող եմ ասել, եթե դուք նայեք Եվրոպան հենց ինքը, արդեն միացած երկրներին նայեք, հա, եւ համեմատեք օրինակ համար Բուլղարիան, Ռումինիան, նույն ուրեմն Գերմանիայի հետ, կամ Հունաստանը Գերմանիայի հետ, կամ Պորտուգալիան Գերմանիայի հետ, տեսնեք, որ տարբերությունները շատ էական են։ Բայց այնտեղ իմպերատիվ հարցեր են դրված, հենց նույն այդ մոնոպոլ իշխանությունը քանդելու, բայց մաքսային միությունը մեր արժե նման հարց չի դնում։ Այո, մաքսային միությունը նման հարց չի դնում։ Ես կարող եմ հետևյալը ասեմ։ Դա իմ հիմնական, ասենք թե, մեր խնդիրներից է, որ մենք պետք է կարող, այսինքն ես հենց եմ մտածում։ Եթե մենք մտածում ենք, որ Եվրոպայի մահակի տակ պետք է ժամանակին այդ համաշխարհային բանկներ, IMF-ներ, շատ այդ խոսակցություն են գրում, եթե մենք պետք է մահակի տակ աշխատու, այսինքն եթե մենակ դա փրկություն Հայաստանի Հանրապետության համար, ապա իհարկե սա շատ կործանարար բան է։ Որովհետև եթե եվրոպացիները մահակը հանեցին, մենք կոռուպցիոն երկիր էին, ընդհանրապես կոռուպցիոն դառանք դրանից, ապա հա, միանշանակ վատ ասա։ Բայց ես ճիշտ ասած, չգիտեմ ինչի հավատում եմ, որ այնուհանդերձ մենք մահակով չի որ աշխատել ենք։ Նույնիսկ այն ժամանակներում անընդհատ ասում էին, որ համաշխարհային բանկն է սենց ասում, դրա համար են տենց անում,
IMF-ն ասենք ասում դրա համար այնտենց անում, ես ինքս դեն չեմ արել։ Բայց շահունեինք, բան նախարար, ստանում էինք վարկեր։ Ասիք, ես հիմա ո՞նց ասեմ։ Բարեփոխումների դիմաց։ Վարկերը կարևոր են, բարեփոխումները կարևոր են, բայց երբևիցե չի եղել, չէ, այսինքն լավ, դեն չասեմ, երբևիցե չի եղել, բայց հիմնականում բոլոր, հա, 90%-ը բարեփոխումների ասել համաշխարհային բանկը կարար բաներ ասել, որոնք որ մենք չգիտեինք ուղղակի, հա, որ դա տենց է պետք անել։ Բայց դες բան չի եղել, որ գիտեք ինչ ասենք, եկեք սենց վատ բան անենք ձեր համար ու փոխտանք դրա համար։ Ու մենք ասենք այդ փայլուն է, եկեք այդ վատ բանը անենք մենք երկրի համար։ Դուք էլ մեզ փող տվեք։ Հիմա նույնը եվրոպացիների հետ է կապված։ Եթե ես պետքա դատական բարեփոխումներ անեմ, մենակ նրա համար, որ եվրոպացին ինձ տալիս է օրինակ գրանտ ին բյուջեի, ապա ավելի լավը չանեմ դες։ Շատ ավելի լավ քնի չանեմ։ Հիմա դուք կարծում եք, որ մենք մեր ուժերով այդ ստվերը, մոնոպոլ տնտեսությունը կհաղթարենք։ Մեր ուժերով հետևյալ ձևով ասեմ, պարտավոր ենք մեր ուժերով անենք, այսինքն պարտավորը հասկանալով մենք բարեփոխումները անենք։ Որովհետև այնտեղից չի լինելու, չէ՞։ Ախր այնտեղից ի՞նչ ա եղել։ Ես ուզում եմ այդ հասկանամ։ Նրա մեր հիմնական ուրեմն խնդիրը ի՞նչ ա, որ կան ոլորտներ, հա, որտեղ մենք բարեփոխում ուզում ենք անենք, բայց այդ բարեփոխումը անելու համար մենք չունենք փորձառություն, չունենք հմտություններ, հա, եւ չեն կարող ստեղ գտնել այդ հմտությունները։ Որ գտնենք էլ դրա համար գումար չունենք, այսինքն մեզ համար կան շատ ավելի կարևոր, հա, խնդիրներ, չի երիկում ոչ փողը, ոչ դրա դիմաց ուրեմն մարդկային ռեսուրսները, որովհետեւ մենք կարողանանք այդ բարեփոխումները անենք։ Դրա համար են գալիս, ասենք թե այդ ուրեմն ֆոնդերը, աջակցությունները եւ այլն, որով դու վարձում ես մի հատ գերմանացի սրիկային այդքան փող ես տալիս, ու հետո ասում են, հա, այդ թղթերը ոչ մի շփրտում են ինչ որ մի հատ տեղ։ Ես դեմ չեմ համարում։ Ես նույնիսկ համարում եմ, որ եթե դուք լրիվ, ասենք թե լավ երկիր լինեի, կոռուպցիա չունենայիք եւ այլն, էլի չեր խանգարի ձեզ միջազգային փորձ ուսումնասիրել, էլի ձեզ չեր խանգարի միջազգային ուրեմն մասնագետներ բերել։ Եթե Հայաստանի Հանրապետությունը $3000 ուրեմն մեկ շնչի եկամուտ ունեցող երկիրը կարող էր իրան թույլ տալ, ասենք թե թրիչկած, որովհետև քրիսկ ինչի մասին է խոսակցություն դնում։ Վերջի վերջո, եթե մենք սենց թողնենք, էլի երկար ժամանակում, հա, երկար բախումների, ես հաստատ համոզված եմ դրա մեջ, Հայաստանի Հանրապետությունը դառնալու էր եվրոպական, ասենք թե ձևով ստեղծված, ասենք երկիր։ Չգիտեմ ինչի, բայց համոզված եմ, բայց ինքը երկար ժամանակ է պահանջելու։ Հիմա մենք ուզում ենք իրա ժամանակը կարճացնենք, դրա փողը չունենք, որպեսզի այդ բարեփոխումները անենք, որտեղ շատ բարեփոխումներ մենք անում ենք ոնց որ առանց պահանջարկի, հա։ Օրինակ հիմա եթե մենք ամենալավագույն լաբորատորիաները ստեղ բերենք, որպեսզի ամենալավագույն ապրանքները արտադրենք, հա, նպատակն է մեր, որ մենք էդ ենք ուզում անենք։ Եվ ստանդարտները նենց դնենք, որ մի խոսքով, հա, որևէ ասենք թե երկիր ուղակի մտքով չանցնի, որ մեր ուրեմն արտադրած ջերմուկի մեջ ինչ որ ասենք բան կա։ Հարցը հետևյալն է, արդյոք ասենք թե մենք կարողանում ենք այդ բարեփոխումը, ասենք թե նենց անենք, որ իրականում համենահեծ հիմնական խնդիրը այն է, որ ջերմուկ արտադրողը պետք է կարողանա այդ ջերմուկ արտադրի Հայաստանի Հանրապետությունում։ Հարցը մենաշնորհներն են, պարոն նախարար։ Հարցը ստվերային տնտեսությունն է, որի դեմ չի պայքարվում։ Հարցը ջերմուկի մեջ այդ մկնդեղի շատ։ Բայց դրանք նույն բանից են գալիս։ Ինչի՞ց է ստվերային տնտեսությունը, ասենք, որովհետև որևէ մեկի վրա կիրառում են հարկային, ուրեմն դաշտը մի ձևով, մյուսի վրա չեն կիրառում։ Որևէ մեկի վրա տեխնիկական ուրեմն կանոնակարգերը կիրառում են, մյուսի վրա չեն կիրառում։ Ես ճիշտ չեմ։ Այո։ Շատ լավ։ Ես հենց դրա մասին էլ խոսում եմ։ Ինչքան դուք բարձրացնում եք համակարգը, բայց դրա դիմաց ասենք թե չեք կարողանում հետևել դրան, հետո այն մարդը, որ կիրառելու է դա, կիրառելու է, այսինքն ավելի շատ ասնելու է մոնոպոլիաները։ Հա, եթե ես հուշ խոսանք, հա, եթե ես ավելի շատ խիստ ուրեմն կանոնակարգեր եմ դնում, ապա ամենակարևորը թե ոնց եմ կիրառելու դա։ Եթե ես խստորեն կիրառեմ, մեկի նկատմամբ կիրառեմ, մյուսի նկատմամբ չկիրառեմ, հա, անարդարության դաշտը ավելի է մեծանալու։ Այսինքն այդ խնդիրը միշտ կա։ Հայաստանի Հանրապետությունը, որում ասեմ դες, հարկային օրենսդրության տեսանկյունից, տեխնիկական, ասենք թե կանոնակարգերի տեսանկյունից, ընդհանրապես տնտեսական օրենսդրության տեսանկյունից, ես կասեմ, որ լավագույններից է։ Օրենսդրության տեսանկյունից, կիրառման տեսանկյունից հնարավոր է վատագույններից չի, բայց հաստատ է, ասենք, միջի երկիրը չի։ Հիմա, այսինքն մենք դրա մասին ենք խոսում, որ եթե մոնոպոլիաների խնդիրը, եթե պատկերացեք սենց, մոնոպոլիաները եթե առաջանային, ուղղակի նրա համար, որ իրանք շուկա գրավեին եւ աշխատային իրանք կանոններով, հա, դրա դեմ էլ է Եվրոպան, Ամերիկան, հա, հիմա նոր ու արդեն նաեւ ասիական երկրները, երբ որ արդեն հզոր ուրեմն մոնոպոլիաներ ունեն, հիմա իրանք դեմ են մոնոպոլիաների, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա հաշտամ դες, եթե ազնվորեն, ասենք թե Հայաստանի Հանրապետությունում առաջանար որևէ մի բանի արտադրող, որ ուզենա շուկայում մրցակցել ամենամեծ մոնոպոլիաների հետ, հետո դիտիրա ո՞նց էին կանելու։ Այսինքն ասել են չէ, դու փոքր
ծեռնարկություններ եղի ու հետո գնա մրցակցի, օրինակ դեղերի բնակավարում, հա, այսինքն գնա օրինակի համար, չգիտեմ, Բայերի հետ մրցակցի, Ջոնսոնի հետ մրցակցի, հետաքրքիր է ո՞նց է մրցակցելու, եթե ինքը ուժեղ, ասենք թե ընկերություն չներ, հա, այսինքն մեր հարցը այն չի, որ իրանք մեծ են, որ իրանք ուժեղ են, որ իրանք մոնոպոլ են, մեր հարցը այն է, որ իրանք մոնոպոլ են, որովհետև իրանք օգտագործում են ավելի շատ ռեսուրս պետական, որովհետև իրանք ստանում են ավելի մեղ ռեժիմներ, այ դա է մեր խնդիրը, ճիշտ է, նաև ներմուծումն է մեր խնդիրը, այն ներմուծումը դա դրանից գալիս, այո, նույնիսկ եթե գրում, եթե ազնիվ մրցակցությամբ, պատկերացրեք մի վարքյան, ազնիվ մրցակցությամբ մոնոպոլը առաջանալ Հայաստանի Հանրապետությունում, ինքը էլի վատ բան է, որովհետև ինքը հետո գները կարող է, հա, հակառակը օգտագործի եւ այլն, բայց այդ մոնոպոլն պատկերացրեք, որ ներմուծման վրա է առաջանում, արտադրության վրա է առաջանում, հետո այդ ներմուծման արտադրության վրա ոնց որ առաջ եղել են, ասենք թե դա Կորեայում, Սինգապուրում, բոլոր տեղերում, հա, որ դրանից հետո ասենք թե ինքը դարերա մեծ կոնգլոմերատ ու սկսել է արտահանման վրա մոնոպոլիաներ ունենալ, այսինքն մենք պետք է երջանիկ լինեինք աշխարհի երկրների, ասեմ ձեզ, ուրեմն բոլոր երկրների, որ մոնոպոլիայի մակարդակները Հայաստանի Հանրապետության գնահատում է, ես չնայած ինձ մի քիչ պատ եմ ուզում, որտեղ ինձ թվում է սխալ են անում շատ, ասենք թե նաև միջազգային կազմակերպությունները, եթե դուք նայեք աշխարհի երկրներին, նայեք մեծ ընկերություններին աշխատողների թվականակով, հա, եւ ինչքան է իրանց արտադրությունը ընդհանուր տնտեսական արտադրության մեջ, ապա կտեսնեք, որ հաստատ Հայաստանը ընդհանրապես ոչ էլ չի կարող գցել նրանց հետ, առաջի տեղերը գրավում են, ասեմ ձեզ, Շվեյցարիան, Նիդերլանդները, Շվեդիան, մոնոպոլիստական մակարդակով իրանք մեծ ընկերությունները ինչքան են ասել, ինչի համար, շատ հասարակ պարտպաճառը, որովհետև որևէ նիդերլանդական ընկերություն կամ որևէ ֆինական ընկերություն, հա, նոքյան ի՞նչ է իր աշխատողների թվականակով, Ֆինլանդիայի աշխատողների թվականակին վերցրեք, հետո Նոկիային ու տեսեք հենց ի՞նչ է կատարվում, կամ Samsung-ին վերցրեք Կորեայում, այսինքն դա չի մեր խնդիրը, մեր խնդիրը եւ մեծի եւ փոքրի տեսանկյունից, որ մենք մենք հարկային է, չի, մեկը մենք, որ նույն կանոնակարգերը չեն կիրառում բոլորի նկատմամբ, հա, այսինքն ես երազեմ, որ խնդիրը վերջնականում դառնա տնտեսական մրցանակ, այսինքն իրանք անազնիվ մրցման անեն, մրցակցություն անեն գներով, իրարից ասենք թե մասնագետներ տանելով, իրար հետ կարտելային պայմանագրեր, իմ երջանկությունը դա կլինի մենակ, որ իրանք դա անեն, ուժեղանան եւ ուժեղ արտահանման շուկաներում Հայաստանի Հանրապետությունը ներկայացված լինի, որովհետեւ դա ասենք թե միակ ճանապարհն է, որ դուք ունենաք ուժեղ արտահանում, բայց եթե խոսքը վերաբերվում է մոնոպոլիաներին, ի՞նչ կապ ունի տվյալ դեպքում մաքսային միությունը կամ եվրոպացիները, ի՞նչ կապ ունի, երբ որ կոհարկային տեսչությունը մտնելու է միտեղ կամ ին տեսչությունը մտնելու է որակի տեսչությունը որևէ միտեղ, մեկին պատժելու է, մյուսին ասելու է պուպուշ, նաև որ մենք եվրոպացիների հետ առաջ գնայինք, դա փոխվելու էր, այսինքն չէր փոխվելու, պարոն նախարար, իմ կարծիքով, եթե մենք իրականում մտածում ենք, որ եվրոպացիների հետ աշխատանքի ժամանակ կարող է դա փոխվել, այսինքն որ դա դա փոխվել, ազատ օրեն համապարփակ առևտրի պայմանագրեր շատ երկրներ ունեն եվրոպացիների հետ, դու կարող ես նայել, հետո ինձ ասել, արդյոք ասենք թե նենց մենք ուզում ենք այդ երկրների նմանվենք այդ տեսանկյունից, դեն չի որ Հայաստանի Հանրապ, եթե մենք ինքներս չարենք, այսքան քննիրը մեր մեջ միանշանակ Եվ պարոն նախարար, ինչ զրա մեջ անկասկած է դա, այսինքն վրացիները ինչ ազատ առևտրի համաձայնագրի մեջ մտան, դրանից հետո ասենք թե կոռուպցիայի դեմ պայքար սկսեցի, հա, չէ, այլ հարցը, որ եթե դուք դա անում եք, ապա հնարավորություն եք ստանում, որ դա արվում է ոչ թե նրա համար, որ եվրոպացիներին մենք ասենք հաջողանանք, բայց դա արվում է նրա համար, որ ապրանքը ծախվի Եվրոպայում, այո, երբ որ Եվրոպայում ծախվի ապրանքը, Ռուսաստանում էլ ծախվի, որտեւ դու վատ ապրանք ես արտադրում, բայց երկիրը շահագրգռված էր դրանում, չէ՞, իհարկե երկիրը հիմա էլ շահագրգռված, չէ, նկատի ունեմ եվրոպական այդ ասոցիացիան համաձայնագիր մտնելով երկիրը պիտի շահագրգռված լիներ դրանում, ես միանշանակ հենց հիմա էլ կարող եմ ասել, երկիրը այսօրվա վիճակով համենայն դեպս մեր նախարարությունը եւ կառավարությունը, ինչքան որ ես լսում եմ, հա, որ չեմ ուզում էլի այտենց ասենք բերեմ, իհարկե իմ նախարարության մեջ իմ մեջ էլ, հա, լիքը բաներ կան, որոնք որ տարբեր կետերի վերաբերյալ կարող է համակարգիկ չնեմ, այն ինչ որ դրվում է, բայց այն ինչ որ դրված է կառավարության ծրագրերի մեջ, այն ինչ որ դրված է հենց համապարփակ, ուրեմն ծրագրի մեջ, հա, համապարփակ խորը առևտրի համաձայնագրի մեջ, այն մասերը, որոնք որ վերաբերվում էին ընդհանուր բարեփոխումներին, այդ տեսանկյունից ես չեմ տեսնում, ասենք 5%-ից ավել բան չեմ տեսնում, որը որ ես պետքա հիմա փոխեմ, եթե կգա ժամանակը, որ մենք, որովհետև տեսեք ինչա կատարվում, եթե ամբողջ հարցը վերաբերվում է նրան, որ Հայաստանի Հանրապետությունը, եթե միանում է մաքսային միությանը, ապա դառնում է այսօրվա Ռուսաստանին պես երկիր, իսկ եթե միանում է Եվրոպային, դառնում է եվրոպացիների նման երկիր,
ապա հա ես ուրեմն համարում եմ որ մենք շատ ված խալ ենք արել ուղղակի դա տենց չի նրանից որ մենք միանալու ենք մաքսային միությանը կամ միանալու ենք ուրեմն ազատ առևտրի համաձայնագիրն ենք ընդունում եվրոպացիների հետ դրանից չի փոխվելու այն իրավիճակը որ մենք ունենք ես դրա մեջ ուղղակի համոզված եմ Բանախարար, դուք բանակցողների կազմում լինելու եք եւ երբ են սկսելու դրանք, երբ են ավարտվելու, երբ սպասենք ազգային ժողով մտնող փաստաթղթի, մեր հերոստատիտողներին վերջում տեղեկացնենք։ Ուրեմն բանակցությունները կարծում եմ կսկսվեն երևի հոկտեմբերի, այսինքն ասենք, ֆորմալ բանակցությունների մակարդակը 24-ից հետո հոկտեմբերի, ինչ վերաբերվում է Ուրեմն մենք պետք է իմանանք, այսինքն մենք ընդունում ենք մաքսային միությունում։ Նույնիսկ այդպիսի հարց կա դրած։ Դա ոչ թե հարց է, այլ սովորական բան է, դա պետք է կատարվի, այսինքն մաքսային միությունը 3 երկրներ են, որոնք պետք է համաձայնվեն եւ ասեն, որ այո, համաձայն ենք, եւ մենք ուրեմն դրա համար պետք է ունենանք արդեն փաթեթը, որով պետք է առաջարկենք։ Հիմա ինչ վերաբերվում է իմ անձին, ես լինելու եմ ուրեմն թե չէ, կարծում եմ որ աշխատանքային խմբերի մակարդակով ոչ որովհետեւ մենք ճիշտ ասած կարծում եմ ճիշտ քաղաքականություննա դա մենք եւ ազատ առևտրի ուրեմն պայմանագրի բանակցությունների ժամանակ ստեղ ինտեգրալներ բանակցություն կարծում եմ մեզ դեպքում էլ այդ մակարդակի վրա բանակցություններ ունելը որովհետեւ դրանք պահանջում են ասենք թե շատ մեծ ուրեմն շեշտման, այսինքն ժամանակ, շատ մեծ ժամանակ է պահանջում, այսինքն մարդիկ պետք է խրված լինեն ինչ որ ժամանակում հենց մենակ այդ գործի մեջ, էլի, եւ այդ տեսանկյունից մամ ճիշտ է այդ մակարդակի վրա բանակցություններ ունենալն է։ Իմ կարծիքով մենք պետք է հետեւյալ ձևով ասենք, որ ժամանակաշրջանը, ասենք թե այս ամբողջ բանակցային եւ այլը պետք է սպասենք մինչեւ դեկտեմբեր։ Այսա ընդհանուր այսօրվա ժամանակաշրջանի Ուրեմն կարող ենք ճավելի շուտ լինի կամ ուրեմն հենց դեկտեմբերին լինի այդ ասպասելիքները։ Իհարկե ստեղ էլի միանշանակ որևէ բան ցեզ դեպքում չի կարելի ասել։ Այսինքն մինչև դեկտեմբեր որոշակի փաստաթուղթ պատրաստ կլինի։ Անպայման, անպայման։ Ավելի շուտ փաստաթուղթ պատրաստ կլինի, ինչ վերաբերվում է նրան, որ ինչ փաթեթներ կբանակցվեն եւ այլն, ըստեղ ուրեմն հարցը միանշանակ ասենք թե իմանալու է, դրա մասին ուղղակի խոսք անգամ չի կարող լինի, հենց մենք սկսեցինք արդեն կոնկրետ ուրեմն փաստաթղթերը ավարտական, ասենք թե փուլին հասցնելու, բնականաբար դրանք ուրեմն ունեն իրենց ընթացակարգը։ Իսկ շանս կա, որ այդ բանակցությունների ավարտին Հայաստանը տեսնելով, որ դա մեզ համար իսկապես շահավետ եւ օգտակար փաստաթուղթ չի, ուղղակի չվավերացնի այն։ Մաքսային միության հետ կապված։ Շանս միշտ կա, ասենք։ Ես նորից եմ ասում, միջև ստորագրության պահը չլինի, ապա միշտ կա հակառակը։ Շո, էլի, սա բանակցային process-ը։ Այստեղ ինչի համար ասենք թե օրինակ հանրությանը չեր ներկայացնում նաև բանակցային process-ը, միշտ է կոնկրետ ինչ տարիֆներ են օրինակ մենք քննարկում եվրոպացիների հետ։ Չէ, չգիտեք ինչի մասին է խոսակցությունը գնացել։ Սա հենց այդ ուրեմն խնդիրներից մեկն է, որ մենք ունենք իրականում այս դեպքերում։ Որովհետև մենք հիմա հենց որ մտանք բանակցությունների, այսինքն մտնելով բանակցությունների փուլ, հասցնելով միջև վերջի պահը նույնիսկ միշտ կան, ասենք թե 1 2 3 4 գործոններ, որոնք որ եթե չհամաձայնվեցինք, ապա այո, կարող է իմաստը կորցնի։ Այսօրվա վիճակով մենք տենց գործոններ չենք տեսնում։ Այսօրվա վիճակով, որովհետև այն ինչ որ համաձայնություններ ենք ձեռք բերել, պետք է առաջ գնանք, բայց նույնիսկ եմ ասում, միշտ կա, այսինքն դու մտադրությունների մասին Հայաստանի Հանրապետությունը իր հստակ հայտարարել է։ Հիմա այդ մտադրություններից հետո գալիս է բանակցային փուլը։ Եթե չլիներ բանակցային փուլ, այսինքն մենք հենց հիմա կասեի, որ չէ, ոչ մի բան չկա, այնակ ստորագրեին կվերջացնեին։ Իսկ միշտ կա, եթե բանակցելու տեղ կա, ուրեմն միշտ էլ կա հետադարձ ճանապարհի փուլ։ Հնարավորություն։ Ես ճիշտ ասած, տենց եմ նայում։ Շնորհակալություն, պարոն նախարար, շատ շնորհակալ եմ։